Հունիսի 8-ին Երևանի Նորարար Փորձարական Արվեստի Կենտրոնում կայացավ 1 կադր կարճամետրաժ կինոյի միջազգային փառատոնի փակման արարողությունն ու մրցանակաբաշխությունը։ Փառատոնը, որն արդեն 12 տարեկան է, այս տարի մասնակցության 500 հայտ էր ստացել։ Փառատոնին մասնակցեց 157 ֆիլմ ասիական, եվրոպական եւ արաբական 28 երկրից, այդ թվում Միացյալ Նահանգներից եւ Կանադայից։ Մրցույթում ընդգրկված 70 ֆիլմերը հավակնում էին մրցանակների փառատոնի 3 հիմնական անվանակարգերում, որոնք են 1 կադր 1 րոպե, կարճ ֆիլմ եւ կինո առանց սահմանի։ Այս տարի առաջին անգամ փառատոնը դրամական պարգև էր նախատեսել լավագույն 1 րոպեանոց եւ կարճ ֆիլմերի համար։ Համեստ պարգևները 100 հազարական դրամ գոյացել էին դրամահավաքի շնորհիվ, որին մասնակցել էին հիմնականում հայ երիտասարդ կինոգործիչները։ Փառատոնի ամենահին անվանակարգը 1 կադր 1 րոպեն է։ Այս անվանակարգում ներկայացվում են ընդամենը 1 րոպեանոց ֆիլմեր նկարահանված 1 կադրով, այսինքն առանց մոնտաժի։ Չէ, 1 րոպե ֆիլմ սարքել շատ դժվար է, բայց այդ 1 րոպեն մեջ կարողանաս մի բան սկսես եւ վերջացնել, էլ ավելի դժվար է։ Եվ շատ ֆիլմ, շատ քիչ ֆիլմեր կային, որ այդ գիտակցությամբ էի մտեցել։ Եվ նրանք էլ որ մտեցել են, մենք արդեն իրենց տվել ենք, իրենց նվել։ Շատ չկար։ Սրամիտ ֆիլմեր կար, հետաքրքիր նայվածներ կար, բայց այն ինչ որ իրենցից 1 կադր 1 րոպեն ուզում էր չկար։ Դրա համար նրանք որ հաջողել են, իրականում մրցանակ են ստացել։ Լավագույն կադր մրցանակն այս անվանակարգում ստացավ ֆրանսիացի ռեժիսոր Գաբրիել Արինպիոյի Պենելոպե ֆիլմը։ Հատուկ հիշատակման արժանացան Հայաստանից Արսեն Ավդալյանը Շարֆ ֆիլմի համար, Ռուսաստանից Էդ Թադևոսյանը Շախմատի համար եւ Մեծ Բրիտանիայից Մաքս Հատլերը դաթարեցրեք ներկայացումը ֆիլմի համար։ Սևակ Բաղդասարյանի Քիմերայի կապանքներում լավագույն հայկական 1 րոպե ֆիլմ 100 000 դրամական մրցանակ։ Սևակ Բաղդասարյանը երրորդ անգամ էր մասնակցում 1 կադր փառատոնին։ Այս անգամ ներկայացրել էր 1 եւ 3 րոպե տևողությամբ 2 ֆիլմ։ Քիմերայի կապանքներում 1 րոպեանոցը տպավորեց ժյուրին երազի մթնոլորտով, որը կերտել էր հեղինակը։ Կարճ ֆիլմերի մրցույթն այս փառատոնում ընդամենը 4 տարի առաջ է ընդգրկվել, սակայն արդեն այս տարի 4 հայ ռեժիսոր ներկայացրել էին իրենց կարճամետրաժները։ Իսկապես կարճամետրաժ ֆիլմերի անվանակարգը հաստատվեց որպես այդպիսին, հենց այս մեր 4 ռեժիսորների ներկայությամբ, որոնք յուրաքանչյուրը շատ վառ ինդիվիդուումներ են, անհատականություններ են կինոլեզվի կոնտեքստում։ Այս տարի մենք հաջողել ենք, այս տարի լավ հաջող տարի է մեր համար, ու ես գալիք տարիների համար մի տեսակ ոնց որ այս տարի կարճամետրաժ անվանակարգում սանդղակ դրվեց, ու ես շատ եմ այսպես խրախուսում մեր մյուս կարճամետրաժ այդ ֆորմատի մեջ աշխատող ռեժիսորներին, որ գալիք տարիներին ակտիվորեն գան, մենք իսկապես իրենց համար ենք աշխատում այդպես։ Կարճ ֆիլմեր անվանակարգում հատուկ հիշատակման արժանացան Հարություն Շատյանի «Մարաթոնը», «Նորորյա մտածողության և ռեժիսորական ազատության համար» և Ռուբեն Ղազարյանի «Արտացոլումը» հրատապ սոցիալական հարցադրման համար։ Այս անվանակարգում ժյուրին այս տարի ևս 1 մրցանակ հաստատեց՝ հումանիզմի և վարպետության համար մրցանակը շնորելով իսպանացի Ռաուլ Դելաֆուենտեին «Հանքագործները» ֆիլմի համար։ Լավագույն հայկական կարճ ֆիլմ, 100 000 դրամական մրցանակ, կինեմատոգրաֆիկ մտածողության և ոչի զգացողության համար։ Համլետ Վարդանյան, մնաս բարով Վոլգա։ Լավագույն կարճ ֆիլմ անվանակարգում Երևանի նոր կերպարի և էսթետիզմի համար մրցանակը շնորվում է Դիանա Կարդեմյանի «Դիալոգներ» ֆիլմին։ Իհարկե Հայաստանում կան կարճ ֆիլմերի մրցույթ, գիտեք Ոսկե ծիրանում կա հայկական «Պանորամայում» կան կարճ ֆիլմեր, բացի դրանից կա «Կորիզ» անվանակարգը, բայց այստեղի տարբերությունը այն է, որ 1 կադրը շատ ավելի կամերային կինոփառատոնն է եւ որպես տեղացի ռեժիսոր գեր ուշադրության կենտրոնում ես գտնվում, որովհետեւ եւ ֆիլմը դեն ներկայացնում եւ քննարկումներ են լինում, այսինքն
հետաքրքիր կոմունիկացիա կա, որին շատ հետաքրքրում է եւ վերջապես իսկապես լսում ես, թե մարդկանց դուր է գալիս, դուր չի գալիս, որտեղ բնականաբար տարբեր կարծիքներ են միշտ լինում։ Այդ առումով ինձ շատ է դուր գալիս, երբ որ դու լսում ես հանդիսատեսի կարծիքը։ Այս տարվա քննարկումները շատ պրոդուկտիվ ու շատ լավն էին եւ իրոք հենց մասնակիցները այս տարվա կարճամետրաժ ֆիլմերի իրոք մի որակական նոր մակարդակի էին բարձրացել, որովհետեւ ցավոք սրտի հայկական ֆիլմերը միշտ ինչ-ինչ առումներով զիջում են դրսի ֆիլմերին, բայց այս տարի իմ կարծիքով արժանապատիվ են ներկայացել ու ջյուրիի ընտրությունը ինձ թվում է պատահականություն չի։ Հատուկ մրցանակ են շնորում նաև հեղինակ մասնակիցները։ Հեղինակային ձայն մրցանակակիր այս տարի դարձավ Համլետ Վարդանյանը՝ «Մնաս բարով Վոլգա» ֆիլմով։ Կինո առանց սահմանի անվանակարգում փառատոնի նախագահ Գագիկ Ղազարեն մրցանակը շնորեց բելգիացի ռեժիսոր Օլիվիեր Դեքեգելի «Երկիրը կլորե» ֆիլմին՝ երկրի կլորությունը հաստատելու համար։ Գեղամալերներում գտնված 5000-ամյա ժայռապատկերներից ընդօրինակված բրոնզաձույլ արձանիկ շնորվեց նաև օպերատոր Լևոն Աթոյանցին հայկական կինոյում բազմամյա ավանդի համար։ Հունիսի 10-ին ՆՓԱԿ-ում հնարավոր կլինի ևս մեկ անգամ տեսնել 12-րդ փառատոնի լավագույն ֆիլմերը, իսկ մինչ այդ առաջարկում ենք դիտել Սևակ Բաղդասարյանի հաղթանակած «Քիմերայի կապանքներում» ֆիլմը ամբողջությամբ։ Ուրախ եմ։